Հարգելի հայրենակիցներ, կենդանիների պաշտպանության խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպություններ եւ սիրելի կենդանիներ։ Բարգավաճ Հայաստանի մի քանի падգամավորներ, նրանց թվում նաեւ Նաիրա Զոհրաբյանը, առաջարկում են քրեականացնել կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը։ Այժմ նման վերաբերմունքը վարչական իրավախախտում է համարվում, պատժվում է տուգանքով առավելագույնը նվազագույն աշխատավարձի 50-ապատիկի, պաշտոնյաների դեպքում 100-ապատիկի չափով։ Զոհրաբյանը տուգանքների չափը ծիծաղելի որակեց, առաջարկեց կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքը քրեականորեն զգրքի հոդված դարձնել, պատիժն էլ խստացնել, նախ տուգանքն ավելացնել, դարձնելով նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 300-ապատիկի չափ, կամ կիրառել կալանք 1-3 ամի ժամկետով կամ ազատազրկում առավելագույնը 1 տարի։ Նախագծում կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի օրինակներ են նկարագրված։ Պատժելի արարք կդիտվի կենդանու կյանքի ընդհատումը՝ խեղելու, կախելու, մասնատելու, հրազենով կրակելու, թունավորելու միջոցով։ Հեղինակներն առաջարկում են քրեորեն պատժել նաև կենդանիների մարտերի կազմակերպումը, որը կհանգեցնի խեղման կամ կենդանու կյանքի ընդհատման։ Միգուցե սոցիալական ցանցը, որ չկար, մենք չենք տեսնում այդ դաժանությունները, եւ կենդանիների պաշտպանության ՀԿ-ների հորդոր ահազանգը, կոչը, որ դաժանորեն վերաբերմունք կան կենդանիների հանդեպ եւ մանկահասակների եւ չափահասների ձայն բարբարո հանապատի էր տարիներ շարունակ։ Այսօր մենք ունենք եզակի հնարավորություն միասնաբար կանխել այդ դաժանությունը եւ բռնել նման սազիստների ձեռքը։ Պատգամավորներին հետաքրքրում էր, արդյոք այս նախագիծը կվերաբերի նաեւ տարբեր վարճանքի վայրերում, ռեստորաններում, վանդակների մեջ պահվող կենդանիներին։ Եթե չկա դաժան վերաբերմունք, միայն պահելու համար պատասխանատվություն էլ չկա, պարզաբանեց Զոհրաբյանը։ Ես հուսով եմ, որ դուք հետամուտ կլինեք եւ այս օրենքը լրացումներ կունենա նաեւ, որ սեփական անձնական տարածքներում վանդակների մեջ առյուծներ եւ արջեր չպահվեն։ Իշխանական իմքալից Քրիստինե Պողոսյանի ակնարկը թերևս ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանին էր վերաբերում, որը հրապարակավ խոստովանել է առյուծներ է պահում։ Նախագիծը դահլիճում բուրըն քննարկումների առիթ դարձավ, պատգամավորները տարբեր իրավիճակներ նկարագրելով փորձում էին ճշտել, արդյոք դրանց կհետևի պատասխանատվություն։ Տնային պայմաններում մուկ որսալու դեպքում, որ թակարդ են դնում կամ հետազոտական նպատակով առնետների ներարկումը եւ այլն, սա նույնպես ներառվում է այս փաթեթի մեջ։ Փոխանցեք ձեր հարևաններին, որ իրենց կատուներին եւս, որոնք բնականաբար հիմնական այդ մկնավորությամբ են զբաղվելու, իրենք չեն ենթարկվի ոչ վարչական դուժի եւ ոչ էլ նուբարաշենում կկրեն իրենց պատիժը։ Իմքայլից Համազած Դանիելյանին հետաքրքրում էր փոփոխություններն ընդունվելու դեպքում ինչ է սպասում մատաղանողներին։ Զոհրաբյանն ասաց՝ ծիսական արարողակարգերի համար արված մորթը չի դիտվում դաժան վերաբերմունք։ Ներքուստ ես կուզենայի, որ դա էլ չլիներ, բայց ես հասկանում եմ, որ դա արդեն կլիներ խիստ ծայրահեղություն, որովհետև մենք ունենք ավանդույթներ։ Նախաձեռնությունն Իմքայլից Սասուն Միքայելյանի սրտով չէր։ Իմ շատ հարգարժան Անդրանիկ Քոչարյանը հարց է տալիս ինձ, ասում է, եթե հիշում եք հիշեր արձակին վրա, ես ինչ պտանամ, ասում եմ, պտի կարող ես կծի այդ հավորիշ բան չես կարանում։ Հեկամ էլ բանակցես, նմի լուրջ էլի, ավել չիշ չին, հատուկ տարայություներ ստեղծել։ Հետո նորոր ես դրականաց նախաձեռնությամբ անդես գալ։ Համաձայն չեմ ձեզ հետ։ Ես չեմ մտածում, որ եթե ինչ-որ մեկը խեղում է կենթանին եւ իր Facebook-յան էջում sense վզից բռնած առնաշաղախ կենթանին բռնում է, դա անում է այն պատճառով, որ այդ կենթանին հատուկ պայմաններում չի պահվում, բայց ձեր բարձրացրած խնդիրը շատ կարեւոր է, ես դրա համար նշեցի, որ մենք քաղաքապետի հետ Երևանի մասով առաջիկայում պատրաստվում ենք քննարկել այդ խնդիրը, որովհետեւ ես ունեմ նաեւ ահազանգեր ծնողներից, որ նաև ցերեկային ժամերին դպրոցների մոտ հավաքվում են անտուն վայրի կենդանիների խումբ եւ երեխաները բնականաբար ստրեսի մեջ են ընկնում։ Քննարկումը դուրս չէր եկել Բարգավաճ Հայաստանից Գևորգ Պետրոսյանին։ Հարցադրումներում հումոր էր տեսել, եթե փորձել պոզու պոչ կպցնել, ոչ մի նախագիծ ասած հաջողություն չի ունենա։ Գիտեք, իհարկե կարելի է այդպես անվերջ օրինակներ բերել, բայց այստեղ մի բան պետք է նկատի ունենալ։ Այստեղ անձի սուբյեկտիվ կողմնա կարևոր։ Ինչին է ուղված նրա դիտավորությունը։ Հա եթե մեկը ուզում է մատաղանի, ասում ես ոչխարի ունքերը պինցետով քաշեմ, որ մատաղանեմ, բնականաս դա արդեն մատաղը չի կարևորվում, ստե նրա դաժանությունն է ակնհայտ։ Այսինքն այսպես անվերջ օրինակներ կարելի է բերել, որակազրկելու այս նախագծի էությունն ու նպատակը։ Պետրոսյանի ելույթից հետո քրքերը բորբոքվեցին, տեղից հայտարարություններ հնչեցին։ Ամբիոնին մոտեցած ազգային ժողովի նախագահը հարցրեց. «Սա ի՞նչ մուննաց զուննաթեր»։ Այսինչ կանխավարկածա տեսնել ծաղը։
Բոլորովին այդպիսի բան չկար։ Եվ հետո կներեք, ընդհանուր դիտարկում ձեր բոլոր ելույթների մասին։ Մի տեսակ մնաց եք գալիս։ Գիտեք ինչ, ստեղ բոլորն էլ կարող են այդպիսի տոներով խոսել։ Եկեք պահպանենք իրար նկատմամբ հարգանքը, սա անընդունելի է։ Նախագիծն առաջին ընթերցմամբ քվեարկության կտրվի 2 շաբթի։